ամբողջությամբ ձեզ սիրելի հեռուստադիտող բարեկամներ, մենք այս տարիների ընթացքում դեպի տաճար հաղորդաշարով աշխատել ենք և աշխատում ենք մեր ժողովրդին հրավիրել դեպի աստվածային ճիշտ ճանապարհ։ Մենք խոսել ենք հոգու մասին, մարմնի մասին, խոսել ենք, թե ինչպես մարդը պետք է պատերազմը վարի, ինչպես, որն է հոգու պահանջը, հոգու պտուղը, որն է մարմնի պահանջը, մարմնի պտուղները։ Մենք հանգամանալիս ծանոթացել ենք, որ հոգու պտուղը քաղցր է, արդարությունն է, խաղաղությունն է, հեզությունն է, խոնարհությունն է եւ այլն։ Նույնպես մենք մեր ժողովրդին ծանոթացրել ենք, որ մարմնի պտուղը շատ դառն է. շնություն, պորնոգրաֆիա, սպանություն, հայոյան կատելություն, ոխակալություն, ատելություններ, չար նախանձներ եւ այլն։ Այս բոլորի մասին մենք խոսել ենք, սակայն մենք ամենակարևորներից մեկի մասին, թե որտեղից է սկիզբ առնում այս բոլորը եւ ինչպես պետք է կառավարվել եւ ինչպես պետք է մենք կարողանանք այս բոլորի դեմը առնել, որպեսզի դառնանք աստվածահաճոյ, դա մարդկային միտքն է, որի մասին մեզ հուշեցին մեր բարեկամները եւ խնդրեցին, որպեսի Սուրբ Գրային տեղեկություններով մենք կարողանանք խոսել մարդկային մտքի մասին։ Նախ, այո, շատ ճիշտ է այս հարցադրումը այն առումը, որ չնայած որ մենք ասել ենք մտքով է սկսվում ամեն ինչ, այսինքն միտքն է, որ մտածում է այս ինչ այնիշի մասին, հոգով է, որ մարդը ցանկանում է, և մարմնով է, որ կատարում է։ Այսինքն սկսվում է մտքով։ Եվ ի՞նչ է միտքը։ Առաջի հերթին ասենք, որ մարդը նույնպես երրորդություն է, հոգի է, մարմին և միտք։ Փառք Աստծո, մենք հոգու և մարմնի մասին բազմիցս խոսել ենք, այսօր ուզում ենք խոսել մտքի մասին։ Նախ, մարդկային միտքը ինչպիսին էր դրախտում, միջ մեղ գործել և ինչպես դարձավ մեղքից հետո այսօր աշխարհում։ Ասենք, որ նաև Սուրբ Գիրքն է վկայում, որ այս աշխարհի վրա, Սաղմոս 2-ն ասում, մարդկային միտքը չար է, հակված է դեպի չարը։ Ինչու՞, որովհետև դրախտում, քանի դեռ մեղքը չէր գործվել, ամեն ինչ խաղաղ էր, հանգիստ էր, և մեկ պատվիրան էր դրած մտքի առաջ, մարդու առաջ, որպեսզի արգելված ծառից պտուղից չուտի, սակայն ուտելով լրիվ հակառակն է կատարվում, դրախտը կորցնելով, մահը ժառանգելով, Ադամը Եվան հայտնվելով այս աշխարհում, անեսքը կրելով, նաև իրենց միտքն է ապականվում։ Այսինքն մարդկային միտքը արդեն դառնում է մեղանչական, մեղսասեր, և սա է պատճառը, որ մարդը այս աշխարհում հայտնվելուց հետո ծնված օրվանից մինչև ամբողջ կյանքը արատև պատերազմների մեջ է։ Եվ դրա համար մենք պետք է մտքի մասին ճիշտ պատկերացում ունենանք, որպեսզի կարողանանք այդ պատերազմը վարել ճիշտ, և այդ պատերազմը վարելուց հետո կարողանանք հաղթանակով դուրս գալ։ Հակառակ դեպքում միտքը կմնա վայրաբարով, մեզ կտանի դեպի հավիտենական կորուստ, և մենք դադաստանյորը արդեն ոչ մի ժամանակ չենք ունենալու մտքով զղջալու, ապաշխարելու, խոստովանվելու։ Այսինքն միտքն է, որը հոգու աչքերն է, և մտքով մենք պետք է սկսենք մեր ճանապարհը։ Ուրեմն, ամեն առաջինը, սիրելի հեռուստատող բարեկամներ, այս ասածից մեջ ամենակարևորը նա է, որ գիտակցեն մեր ժողովուրդը, մեր հավատացյալները, որ մեր միտքը արդեն այս աշխարհում դեպի չարն է գնում, և մենք պետք է տանենք դեպի բարին, նաև Տիրոջ օգնությամբ, մեր Քրիստոս Տեր Հիսուս շնորներով և Սուրբերի բարեխոսությամբ։ Դրա համար ես մի փոքրիկ օրինակ բերեմ մեր Սուրբ Հայրերից, որ ասում է, մարդու միտքը նման է այն վայրի ձիուն, որին որ ոչ մի բանի չի հնազանդվում, ոչ ոք չի կարողանում հեծնել և օգտագործել, սակայն մարդը նրան որոշ ժամանակ նրա վրա աշխատելով կարողանում է ենթարկվածնել իրեն, սանձել, և որ կոմ որ ուզում է ուղղել, այն կոմ էլ ձին գնում է։ Նույնպես մեր միտքը նման է այդ վայրի ձիուն, դրախտը կորցնելուց հետո, նորից եմ շեշտում, և այսօր մեր ձեռքում է
որպեսզի մենք կարողանանք մեր միտքը սանձել, որպեսզի այդ միտքը սանձելով կարողանանք կառավարել մեր հոգին եւ մեր մարմինը, որպեսզի դառնանք Աստվածահաճո, կարողանանք այն կործրածը պատերազմի կարգավիճակով, կարողանանք այն մեր կործրածը դրախտում վերագտնել, որպես այս պատերազմը վարելով, այս պատերազմը ավարտելով կարողանանք ժառանգել երկնքի արքայությունը։ Ինչ խոսքը շարունակել, ես ուզում եմ ընթերցել ավետարանից Պողոս Առաքյալը ինչ է նախ ասում։ Ասում է, իսկ դու ով մարդ Աստծո, փախիր նրանցից եւ գնա արդարության, աստվածապաշտության, հավատի, սիրո, համբերության, հեզության հետևից։ Այսինքն Պողոս Առաքյալը արդեն մեզ թելադրում է, որ մեր միտքը պետք է ուղենք այս ճանապարհին։ Եվ դրանից հետո շարունակում է. Եվ հավատի բարի մարդը, մղիր եւ պինդ կարչիր հավիտենական կյանքից, որին կանչվեցիր, եւ բարի դավանությունը դավանեցիր բազում վկաների առաջ։ Այսինքն անմիջապես այս խոսքերից հետո եւ ինչ է ասում, հավատի բարի մարդը մղիր եւ պինդ կարչիր հավիտենական կյանքից, այսինքն մեզ հրավիրում է դեպի պատերազմ, դեպի մարդ, եւ մենք պետք է պատրաստ լինենք, որպեսզի այս մարդը կարողանանք դուրս գալ պատվով եւ հաղթանակով, որովհետեւ նայ մեկ ուրիշտեղ Պողոս Առաքյալը ասում է, ասին պատերազմս վարեցի եւ հաղթանակով դուրս եկա եւ ինձ է մնում երկնային պսակը, որը սպասում եմ Տիրոջից։ Այսինքն առանց պատերազմի, առանց հաղթանակի այս աշխարից հետո մենք չենք կարող հավիտենական կյանքը ժառանգել։ Դրա համար մենք ծնված օրը, ինչպես որ ասացի, եւ մեր ամբողջ կյանքում պետք է այդ պատերազմը վարենք։ Ուրեմն ամենակարևորը, սիրելի ժողովուրդ, որ հասկանանք, որ միտքը նաև կոչվում է հոգու աչքեր։ Այսինքն միտքը ինձ որ ուղում է դեպի բարին, մարդը դառնում է դեպի Աստված, հակառակ դեպքում նա կորցնելու ամեն ինչ։ Եվ ոչ ոք չմտածի, որ այս բոլորը տրվում է հեշտությամբ։ Ոչ, դրախտում այո, դա ծերի պարգև էր, բայց այս աշխարի վրա Տերը պահանջում է, որպեսզի մենք պատերազմով, հաղթանակներով կարողանանք ստանալ այն բարին, որից հետո ժառանգենք երկնքի արքայությունը։ Եվ մեր Սուրբ Հայրերը անապատներում ամենտեղ պայքարել են, հաղթանակներ են հասել եւ կարողացել են իրենց աշակերտներին էլ այդ հաղթանակներին տանել։ Ասեն, որ չար դևը նամանավանդ, երբ որ մարդը առաքինի գործեր է ուզում կատարել, անընդհատ գալի շեղում է։ Լսեք, նամանավանդ աղոթքի ընթացքում, երբ որ մարդը կանգնում է աղոթքի, միտքը գողանում եւ տանում է, չար մտքեր է գցում, հայհանքներ է բերում, ընդհանրապես որևէ բարի գործ կատարելու ժամանակ, սիրելի հերոստատիտող բարեկամներ, չար անմիջապես մոտենում է եւ սկսում է մարդկային միտքը շեղել եւ տանում է չար գործերի վրա, որը որ մարմնական է, ասենք մարմնական ցանկություններին է տանում։ Այս չի ուզում, որ մարդը այս աշխարհից դուրս գա։ Սատանայի ամեն մի պայքարը դրա դեմ է, նամանավանդ աղոթքի ժամանակ։ Բայց դա չի նշանակում, որ մենք պետք է հանձնվենք։ Ընդհակառակը, այս իր չարի մոտեցումը մեզ տանում է դեպի երկնային պսակի, այսինքն առանց պատերազմի մենք չենք կարող մաքրվել, չենք կարող մեր հոգին հասցնել կատարելության, եւ առանց այդ պատերազմի մենք չենք կարող աստվածային շնորներին արժանանալ։ Եթե մենք նայում ենք սուրբերի ապրած կյանքը, թե ինչպես են հասել սրբության 7-րդ շնորհները ստացել, նրանք 24 ժամ աղոթներով եւ իրենց պատերազմը մտքի վարել են ամբողջ հոգով եւ սրտով, եւ այդ բոլորից հետո է, որ նրանք այդ շնորներին են արժանացել եւ սրբոց դասին են արժանացել։ Այսինքն մենք այդ պատերազմների ժամանակ ոչ թե պետք է հուսահատվենք, ընկճվենք, վախենանք, ընդհակառակը մենք պետք է ուրախանանք, երբ որ չարը գալիս այն առումով, որ մեզ տրվում է առաջ գնալու առաքինություն վաստակելու, որովհետեւ այդ քննություններն է, որոնցով մենք պետք է մաքրվենք, որոնցով պետք է մենք մոտենանք դեպի սուրբերին եւ հասնենք սրբոց դասը։ Այսինքն այս պատերազմներից վախենալ պետք չէ, ընդհակառակը պատերազմը պետք է վարենք հաղթանակներով։ Այդ պատերազմը կարող է տևել 1 ժամ, 1 րոպե, 1 օր, 1 շաբաթ, տարիներ։ Այսինքն թեգուզ այդ պատերազմը ցկվի տարիներ, մենք պետք է այդ պատերազմից չվախենանք եւ անպայման հաղթանակով դուրս գանք։ Սա է
որ մենք ուզում ենք մեր ժողովրդին զգուշացնել, որ հենց մտքով է սկսվում ամեն ինչ։ Դրա համար էլ Աստված ինչ ասաց, որ Աստծուն, քո Տեր Աստծուն պետք է սիրես ամբողջ հոգով, մտքով, սրտով եւ քո ամբողջ զորությամբ։ Այսինքն տեսեք, եթե միտքը թերի մնա, ապա կատարյալ չի լինի Աստված այն սերը։ Այսինքն դու չես կարող արդեն կյանքը տնել։ Եթե դու միայն սիրում ես հոգով, բայց միտքդ քնած է, արթուն չէ, չարը մեկ օր քեզ կողանալու է, քեզ քշեղի։ Այսինքն այս բոլորը կառավարելու դա մարդկային միտքն է, որը դրված է Աստծուց։ Եվ նաև ավետարանում ինչ է ասում։ Ասում է, եթե քույրն է քույրին առաջնորդում, ապա երկուսն էլ ընկնում են խորխորատ։ Այսինքն եթե մեկ մարդ թեկուզ Աստվածապաշտ է, բայց մտքով քույր է, նա չի կարող իրեն ընկերոջը կամ որևէ մեկին առաջնորդել դեպի երկնային ճանապարհ։ Սխալ ճանապարհ կտանի եւ ինքն էլ իրեն հետ այդ մյուսի հետ խորխորատ կգնեն, փոսի մեջ կգնեն։ Դրա համար է, որ ասում է, Աստծուն պետք է սիրես նաև հոգով, մտքով, սրտով, քո ամբողջ զորությամբ։ Այսինքն այս բոլոր պայմանները պետք է ապահովված լինի, որպեսզի մարդը գնա դեպի կատարելություն, եւ այս պայմաններին հասնելու համար դա պետք է մեծ պատերազմ։ Այսինքն քրիստոնյա մարդը չպետք է երբեք խուսափի պատերազմից, որովհետեւ հենց որ գալիս է դեպի ճշմարիտ Աստված պաշտություն, դեպի պատերազմ, բարություն, չարը դեմը դե կանգնում եւ պատերազմը սկսվում է։ Եվ Պողոս առաքյալը զգուշացնում է, ովքեր որ քրիստոնյա են դառնում ճշմարիտ, ապա հալածանքներին պետք է պատրաստ լինեն։ Առանց հալածանքների, առանց պատերազմի նորից եմ կրկնում, չկա եգնային պսակ։ Ուրեմն Աստված մեզ տալիս է այդ բոլոր հնարավորությունները այդ պատերազմի բարին վարելու, որպեսի վերստին մենք ժառանգենք երկնքի արքայություն, ինչպես որ ասում է, եւ հավատի բարի մարդը մղիր եւ պինդ կարճիր հավիտենական կյանքից, որին կանչվեցիր եւ բարի դավանությունը դավանեցիր բազում վկաների առաջ։ Այսինքն այս բոլորը տանում է դեպի հավիտենական կյանք։ Սիրելի հերոստատիտող բարեկամներ, ես շատ աղանդավորների գիտեմ, որոնք եկեղեցի են սկզբից հաճախել, բայց հետո դարձել են աղանդավոր, որ հարց ես տալիս, ինչու համար թողեցիր եկեղեցին եւ գնացիր դարձար աղանդավոր, հստակ պատասխանում են, թե մենք որ գալիս ենք սրբապատկերների առաջ, մեր մեջ հայհոյանքեր առաջանում, տարբեր մտքեր են գալիս, բայց ինչ որ գնացել ենք աղանդավորի մոտ, նման մտքեր չկա։ Այս ողորմելիները չեն հասկանում, որ իրենք երբ որ գալիս են սրբերի առաջ, Աստծո առաջ, չարը արդեն պատերազմում է։ Եվ այդ պատերազմն է, որ պետք է վարեն, որպեսզի երկինքը ժառանգեն։ Եթե այդ պատերազմը չես վարում, այսինքն դու Սուրբ Գիրքը չես հասկանում, որ Աստծո աշխարհը պատերազմ է, թողնում գնում ես եկեղեցուց դուրս, այնտեղ չարը քեզ հետ գործ չունի։ Այսինքն դու արդեն պարտված ես։ Ուրեմն տեսեք, թե մտքով որքան պարտված են եւ տգետ են մնում իրենց կարգավիճակի մեջ։ Ուրեմն ես ուզում եմ, որ մեր սիրելի ժողովուրդը հասկանան, որ այո, երբ որ մարդ հավատքի է գալիս, չարը տարբեր մտքեր է գցում, հայհոյանքներ է բերում, տարբեր բաներ, բայց այդ բոլորի դեմ պետք է մենք պատերազմենք, մաքրվենք, որպեսզի կամաց-կամաց հասնենք այդ կարգավիճակին։ Ես բազմից եմ ասել, սուրբ ինչ է նշանակում։ Սուրբ նշանակում է սրբված։ Մենք ոչ մեկը ասել սուրբ չենք, բայց այդ պատերազմները վարելով, մաքրելով, սրբելով, սրբելով, երբ որ մարդ արդեն ամբողջությամբ իրեն այս կավեղեն ամանը սրբում է, Սուրբ Հոգին գալիս եւ բնակվում է։ Առանց սրբելու Սուրբ Հոգին չի կարող բնակվել մարդու մեջ։ Ուրեմն սրբերի մեջ կատարելապես բնակվել է, որովհետեւ նրանք արդեն իրենց մարմնավոր տաճարը սրբել են, մաքրել են։ Ուրեմն առանց պատերազմի սրբանալ չկա։ Իսկ աղանդավորները առանց պատերազմի, ասում են, Սուրբ Հոգի են ստացել։ Դա ամոթ է։ Դա լեկտիություն է։ Առանց պատերազմի դու չես կարող սրբվել։ Որտեւ նորից եմ ասում, մարդկային միտքը ինձ մանկուց չար է, դրախտը կործրած ժողովուրդ ենք մենք։ Պետք է մենք պատերազմենք մեր մտքի դեմ, հոգու մարմնի մաքրելով, սրբելով, սրբելով նոր հասնենք կատարելության։ Այսինքն, թող աղանդավորներ իմանան, որ առանց պատերազմի երկնքի արգայություն չկա։ Առանց դժվարությունների, առանց նեղությունների եւ առանց խաչը վերցնելու, կտիրոջ հետևից գնալու, չկա երկնքի արգայություն ժառանգելու հասկացողությունը, իմացությունը։ Ուրեմն թող յուրաքանչյուր ոք մեր ժողովրդից իմանա, որ սրբության հասնելը դա պատերազմ է մտքի, հոգու եւ մարմնի։ Թող Աստված օրհնի եւ բոլորը կամաց-կամաց հասնեն այս իմացության։
Սիրելի հեռուստադիտող բարեկամներ, մտքի մասին նաև ես ուզում եմ հիշեցնել տիրոջ խոսքերը, որ Տերը հավիտենական կյանքը ժառանգելու համար նաև շատ կարևոր նախապայման է դնում մտքի մաքրությունը։ Եվ ինչ է ասում, ասում է, ով մտքով ցանկացավ կնոջը, արդեն շնացավ։ Այսինքն միտքը արդեն, եթե որևէ բան ցանկանում է, համարվում է մեղք, բայց դրանով չպետք է մենք հուսահատվենք եւ ասենք մենք մեղավոր ենք, այո, պետք է ընդունենք, բայց այդ պատերազմը, այդ ցանկությունը մեզ հրավիրում է պատերազմ եւ հիմք է դնում հետագա մեր մաքրության համար։ Եվ մտքի համար նաեւ մեր Հովան Ոսկեբերան տիեզերոս վարդապետ ասում է հետեւյալ օրինակն է բերում աշխարհիկ, ասում է, երբ որ թշնամին գալիս է պատերազմ, բերդի մեջ ենք, քանի դեռ թշնամին հեռվում է, մենք ավելի հեշտ ենք պատերազմում նետերով, ավելի ենք վնասազերծում մենք թշնամուն, բայց երբ որ թշնամին մոտենում է եւ մտնում է արդեն բերդ ամրոց, այնտեղ պատերազմը շատ դժվար է եւ վտանգավոր։ Նույնպես մենք այս գիտակցությունը պետք է ունենանք, չթողնենք, որպեսզի այդ չար խորհուրդը մտնի մեր մեջ եւ հաստատվի, այլ այն հերվից մենք պետք է պատերազմը մեր վարենք եւ մղենք։ Եթե այդ պատերազմը հերվից վարենք, ճնամուն մենք ավելի հեշտ հերո կվանենք, բայց ասված չանի, երբ որ թողնում ենք եւ խոստովանում ենք, շատ շատերը շատ բաներ ենք թողել այս կյանքում մեր մեջ մտնելու, եւ որ մտնում է արդեն մեր մտքի մեջ այդ պատերազմը, մեր մեջ արդեն շատ դժվար է եւ տարիներ է պահանջում, որպեսզի մենք մաքրվենք, ձերբազատվենք այդ չար սովորություններից, այդ չար ցանկություններից։ Դրա համար մենք անընդհատ պետք է այդ մտքի դեմ պատերազմենք։ Եվ մի գեղեցիկ պատմություն եմ ուզում ասել մեր հայրերից, թե ինչպես մի անապատական հայր կարողանում է իրեն աշակերտին փրկել այդ մտքի չար խորհուրդներից։ Ուրեմն, ասում եմ, մի անապատական հայր, մեծաշնոր, առաքինությունով, յոթնարբյա շնորներով աշակերտներ ունենում, աշակերտներից մեկը, որը սիրել էր իրեն, շատ լավ երեխա էր, շատ լավ մաքուր, բայց գալիս է մեկ պահ, բոլորն էլ ունեն փորձություններ, ասում է, չարը կարողանում է պորնոգրաֆական խորհուրդով միտքը գերել այս պատանու երիտասարդի, եւ երիտասարդ անապատականը խոստովանում է հոր, ասում է, որ ես ցանկություն ունեմ, ես կին եմ ուզում։ Հայրը որքան խրատում է, օգուտ չունի, այդպես շատ ուժեղ է բռնած լինում չար տերի կողմից, եւ պատանին դուրս է գալիս անապատից, որ գնա դեպի պանդոկ ցանկությունը կատարելու։ Հայրը շատ իմաստուն է լինում, ասում է, որտեակ, ես էլ աշխատ տարիներ անապատում եմ եղել, ես էլ եմ ուզում այդ համը ճաշակել, եւ իմաստությամբ, խոհեմությամբ իրեն աշակերտը գնում է պանդոկ, բայց պանդոկ հասնելուց, որ պետք է մտնեն ներս, հայրն ասում է, ես ավակն եմ, սկզբից ես կմտնեմ, հետո դու։ Մտնում է ներս պանդոկի այդ կներեք արտահայտությանս, մարմնավաճառին գումար է տալիս, ասում է, որ ես գելնեմ, բայց չընդունես երիտասարդին, այնքան ժամանակ, մինչև որ ես ասեմ։ Եվ դուրս գալով պանդոկից, այդպես երիտասարդին շտապ չի ընդունում, իսկ դուրս է գալիս, ասում է, դերը սպասիր։ Այդ ընթացքում, այդ ժամանակահատվածում հայրը անընդհատ խրատում է իրեն աշակերտին, ասում է, մինչև մտնելը, որդիակս, արի տիրոջը փառաբանենք, երկրպագենք։ Այդպես համոզելով, հնազանդություն ունեցել են աշակերտները հորերին, սկսում են երկրպագելը, ասում է, արդեն 50-րդ երկրպագության ժամանակ Աստված երիտասարդը միտքը փոխում է, շեղում է, եւ երիտասարդը ոնց որ քնից արթնանալով սթափվում է եւ սկսում է արցունքներով լաց լինել, մեծ զղջում ապրել, ընկնում է հոր ոտքեր եւ ասում է, հայր, փախնենք այստեղից, ինձ փախցրու, շուտ տար դեպի անապատ մեր խուցը։ Այսինքն տեսնում եք, թե որքան վտանգավոր, երբ որ չարն է բռնում մարդկային միտքը։ Դրա համար մենք էլ պետք է ունենանք խոհեմություն այդ պահերին, եթե տեսնում ենք որևէ հավատացյալ, որևէ ընկեր, եղբայր, քույր, որևէ հարազատ, որևէ մարդ արդեն բռնված է չարից, չպետք է մենք մեկ անգամից ասենք, գիտեք, դու սխալես, այս է կամ այն է, այլ մենք ընդհակառակը պետք է աշխատենք աստիճանաբար այդ մարդու միջից այդ չար մտքերը հանել։ Այսինքն չար մտքերը չարին հեռու պահելով նա ինքը կզգաստանա, կսթափվի եւ կապաշխարի։ Եվ տեսեք, ինչպեսի գեղեցիկ ձևով է կարողանում ազատել հոգեվոր իմաստուն հայր իրեն աշակերտին այդ մեծ մեղքից։ Եվ նաեւ
հետեւյալ օրինակն են բերում մեր հայրերը, որ բերում են օրինակ, ասում են որևէ կղզի, որ անընդհատ ծովի ալիքների հարվածի տակ այդ ժայռերը, որքան էլ որ ծովի ալիքները հարվածում են ժայռերին, բայց ժայռը մնում է անսասան։ Նույնպես մենք մեղավոր աշխարհում ենք, մենք այդ կղզին ենք, չորս կողմից մեզ խփվում է անընդհատ չարերի այդ հարվածները, բայց եթե մենք ժայռի կարգավիճակում գտնվենք, աղոտկով հաստատակամ լինենք, մենք ոչ մի վնաս չենք կրի։ Եվ չարը, երբ որ տեսնում է, որ մենք ոչ մի բանով չենք հանձնում, նա հեռու է փախչում։ Չնայած որոշ ժամանակ հետո նորից է գալիս, նորից է գնում։ Այսինքն, որքան մենք հաղթանակում ենք, այդքան մենք ավելի ենք բացվում։ Եվ երբ որ մարդկային միտքը աշխատում է, սիրելի հեռուստադիտող բարեկամներ, մարդկային միտքը, երբ որ գնում է կատարելության, մարդը նմանվում է, գնում է դեպի աստվածայինին։ Մենք ունենք, ես ասել եմ սրա մասին, որ մենք երկու մարդ ենք, մենք ունենք աստվածայինը և կենդանականը, անասնականը։ Կամ մարդը պետք է գնա անասնականին, կամ աստվածայինին։ Իսկ առանց մտքի մաքրության, առանց մտքի իմացականի մարդը չի կարող գնալ աստվածայինին, որովհետև մարդը տարբերվում է անասունից այն բանով, որ մարդը ունի միտք բանականություն, իսկ անասունը չունի։ Անասունը, այսինքն անուս, անասունը չի կարող գիրք գրել, գիրք կարդալ, նա չունի։ Եթե մարդն էլ չունենա այս կատարյալ միտքը, չձգտի դեպի կատարելության, նա կնմանվի անասունին։ Այսինքն միտքն է, որ մեզի հոգով և մարմնով տանում է դեպի աստվածայինը։ Եվ մենք պետք է գիշերցերեք այդ պատերազմը վարենք, հավատացեք, երբ որ մարդը գնում է դեպի մտքի կատարելության, ինք իրեն հոգու մեջ հաճույք է զգում։ Դա ամենամեծ հաճույքն է մարդկային էակի համար, երբ որ միտքն է աշխատում, միտքը սավառնում է երկնքով, հասնում է Սուրբ Երրորդություն, հրեշտակած դաս, սուրբերի հետ խոսում է, հետ է գալիս աղոտկով, այսինքն աղոտկը դառնում է կատարյալ, և մարդկային միտքը ամեն արագն է ամեն ինչից։ Մեկ անգամից հասնում ես Աստծո մոտ, հրեշտակների մոտ, որտեղ որ ուզում ես, բայց երբ որ միտքը քեզ է ենթարկվում, մաքուր է, դու արդեն երանելի դասի մեջ ես։ Այսինքն սուրբերը արդեն իրենց մաքուր սրտով Աստծո հետ խոսացել են մտքով, դրա համար պետք է հասնենք այս կատարելությանը։ Եվ ինչ եմ ուզում ասել, աղանդավորները այսօր ինչով են Աստծո աչքից ընկած, որովհետև ես ասել եմ, որ մեր հոգին եռամասնյա է, մեր սուրբ հայրերն են ասում, մարմինը 4 տարերկներից է, հողից, ջրից, կրակից, քամուց, բայց մեր հոգին եռամասնյա է, ունի բանական, ցասմական և ցանկական։ Մեր սուրբ հայրեր ասում են, այս երեքից ամենավտանգավորը, երբ որ մարդու բանականն է խախտվում։ Այսինքն, երբ որ մարդու բանականը խախտվում է, միտքը սխալ է տեսնում, ծուռ է տեսնում, սևը սպիտակ է տեսնում, սպիտակը սև է տեսնում, ամեն ինչ ծուռ է տեսնում։ Եվ ցավոք աղանդավորները այս կետն է խախտված, բանականը։ Սուրբ գիրքը կարդում են, բայց ուրիշ բան են մեկնաբանում, ուրիշ բան են տեսնում։ Այսինքն չարի կողմից գերված են նման մարդիկ, այն մարդիկ, որ հիմքից շեղվում են, և այդ շեղվածներին, երբ որ գալիս են ասված պաշտություն, երբ որ չեն ունենում խոնարհություն, նրանք արդեն այլ բան են տեսնում, դրա համար նրանք դառնում են չարի գործիք, սուրբ գրքով մարդկանց տանում են եկեղեցուց դուրս, մարդկանց ողորմություններից հեռու են պահում, ասում են եկեղեցին սխալ է, եկեղեցու վարդապետությունը սխալ է, սուրբերը սխալ են, սուրբ գիրքը սխալ է, այսինքն դա հպարտության հիմքի վրա մարդիկ բանականի չեղվելով դառնում են աղանդավորներ և այլ ճանապարհով են գնում, ինչպես որ ասացի, երբ որ կույրն է կույրին առաջնորդում, երկուսն էլ ընկնում են խորխորատ, ուրեմն նաև միտքը շատ, մտքի նկատմամբ շատ զգուշավոր պետք է լինել, որտեղ միտքը պետք է դնել առաքելական ուղափառ դավանանքի հիմքի վրա, նաև երբ որ մենք մարդը դարձի է գալիս, իրեն միտքը այդ պատերազմի մեջ պետք է խնդրի, Տեր, ինձ տուր ճշմարիտ միտք, եկեղեցու, մեր սուրբ առաքելական եկեղեցու վարդապետության միտքը, որպեսզի կարողանամ այդ ճանապարհի վրա մաքրվել։ Հակառակ դեպքում մենք այսօր ունենք բազում օրինակներ, որ աղանդավորներ իրենց վրա վստահ սուրբ գիրք են քարոզում, բայց Սողոմոն իմաստունի խոսքերն են մոռանում, որ ասում է, շատ շատերին կթվա, թե իրենք Աստծուն են պաշտում և Աստծու ճանապարհին են գնում, բայց կատարածին հստակ դժոխք են իջնելու։ Այո, աղանդավորները, որ այսօր Աստծով են քարոզում սուրբ գրքերը մարդկանց մոլորեցնում, թող իմանան, որ դադաստանի օրը հստակ դժոխք են իջնելու։ Եվ ուրեմն թող մեր սիրելի ժողովուրդը զգուշանան և իրենց միտքը ուղեն դեպի մեր մայր եկեղեցին, մտքով աղոթեն մեր սուրբ վարդապետությունները կարդան, որպեսի
հետագայում այս պատերազմը վարելով հասնեն երկնային պսակին։ Եվ մի խոսք էլ ասեմ եւ ավարտեմ խոսքը։ Ուրեմն մարդը մտքով, հոգով, մարմնով պետք է դառնա մեկ, այսինքն միտքը մաքրելուց պետք է հոգին խառնված լինի։ Եվ մարմինն իրար հետ երեքով պետք է մաքուր լինեն։ Շատ վտանգավոր է, երբ որ մարդը մենակ մտքով է առաջ, այսինքն հոգի չկա նրա հետ։ Հնում եղել են գնոստիկներ, եւ գնոստիկ, այսինքն նրանք նմանվում են գնոստիկների, գնոստիկները, որովհետեւ միտքն են տալիս առաջնային, առանց հոգու։ Ասել է մարդկային միտքն է կառավարում եւ վերջ։ Այսօր նման մարդիկ շատ կան, այո։ Բայց երբ որ մարդը մտավորական է, հոգեվորի մասին էլ չեմ ասում։ Այսինքն բոլորս աշխարհական, հոգևոր, մտավորական, բոլորի մոտ, եթե միտքը, մտքի չկա հոգի, նա ոչ Աստծուն է հաճելու, ոչ մարդկանց, ոչ էլ ինքը իրեն կարող է հաճելի լինել։ Մարդ ինքը իրեն էլ հաճելի չի կարող լինել։ Այսինքն, սիրելի ժողովուրդ, մտքի հետ պետք է լինի հոգին։ Հոգով մենք պետք է ապրենք, հոգով ընթանանք այս աշխարհում։ Այսինքն, միտքը, որով կառավարվում է, առանց հոգու ոչինչ է, կգնա դեպի սխալ ճանապարհ։ Տաստված, որպեսզի մենք բոլորս միասին, սիրելի հեռուստադիտող բարեկամներ, մեր ժողովուրդ, կարողանանք մեր միտքը մաքրել ապաշխարությամբ, պատերազմով մեր մարդկային, որպեսզի մաքուր մտքով կանգնենք Տիրոջ առաջ, աղոթենք եւ Դադաստանի օրը բոլորս միասին, նաեւ այն մարդիկ, ովքեր հովում են, որպեսզի կարողանան ասեն Տիրոջ, ահա, մենք եւ մեր մանկունք, մեր մանուկները, որպեսզի յուրաքանչյուրս մեզ փրկելով կարողանանք ամեն մեկս մեկին, ամեն մեկը մեկին, մենք բոլորս կարողանանք գնալ դեպի փրկության ճանապարհ։ Եթե այս պատերազմը չունենանք, մեր ապրած կյանքը անիմաստ է, ուրեմն մենք աշխարհից բան չենք հասկանա, կենթանու պես կգանք եւ կգնանք, բայց մտավոր, հոգով, մարմնով մաքուր մարդը, թեգուզ որ վարում է այդ պատերազմը, բայց ինքը շատ ուրախ է իրեն հոգուս ներս, ինքը Աստծուն փառաբանում է եւ այն հույսով, որ մեկ օր պետք է հարություն առնի, այսօր հոգով է քնում երկինք, մարմնով մորը, այսինքն հոգին քնում է Հայր Աստծուն, որտեղից իջել է, մարմինը քնում է մորը Մայր հողին։ Երկրորդ գալեստյանը հասկանում են, որ Գաբրիելան փողը կհնչի, բոլորիս հոգիները Տիրոջ հետ կիջնեն, գերեզմանները կբացվեն, ամեն հոգի կմտնի եւ հարություն կառնի։ Իսկ այս հարության հասնելու համար, ինչպես որ ես ընթերցեցի, ուրեմն մարդու միտքը պետք է մաքրվի, մարդը պատերազմը վարի, որպեսզի չկործանի ավիտենական կյանքը։ Ուրեմն, սիրելի հեռուստադիտող բարեկամներ, բոլորս աղոթենք, որպեսզի մեր ազգի, ամբողջ մարդկային, մարդկության միտքը մաքրվի, որպեսզի կարողանան մաքուր հոգով, մտքով, սրտով, էությամբ, ինչպես որ ասում է Աստվածաշունչը, աղոթենք առ Աստված, այդ աղոթքը հասանելի կլինի եւ երկնքից օրհնությունները իջնելով երկրի վրա, մենք կապրենք Աստվածահաճո եւ այն հույսով, որ նաեւ այս աշխարհից հետո անպայման կժառանգենք երկնքի արքայությունը, կարժանանանք հավիտենական կյանքի եւ միասին բոլորս երկնքում հավիտենության մեջ կփառավորենք Սուրբ Երրորդությանը, Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն, այժմ եւ միշտ եւ հավիտյանս ավիտենից, ամեն։ Դեպի տաճար հաղորդաշարի ստեղծագործական խումբը իր երախտագիտությունն է հայտնում քաղաքապետ Վարդան Ղուկասյանին հաղորդաշարը հովանավորելու համար։